Աստուգողորմության հոգևոր լույսի, որը մեր վրա է ծագել, արձագանքելով, որոշել ենք ոչ թե փնտրել այս աշխարհի բարիքները, այլ բարիքների տնովին, ոչ թե պարզապես օրհնությունները, այլ նրան, ով ամեն օրհնությունների արդյունահանում է մեր Տեր Իսուս Քրիստոսը, այսօր մեր մեջ է Փառք Աստծո։ Սա մեծ ազգին օրհնությունն է, որ մենք վայելում ենք, թե երբ որ անձնական աղոթք ենք անում, թե երբ որ պատարագի ժամանակ հաղորդություն ենք գրեցնում, թե երբ որ մեկտեղ մենք այստեղ միաբար հավաքվում ենք մեր Տեր Իսուս Քրիստոսի անունով, որովհետև հանդիպում ենք կյանք պարգևող, հարգող, նորոգող, բժշկող, օրհնող, առաջնորդող, լուսավորող, և ինչ ասեք, կարող ենք ասել, բոլոր լավ բաները մեր Տեր Իսուս Քրիստոսը մեզ համար անում է, հանդիպում ենք իրեն։ Երկրորդ օրհնությունը այն է, որ մենք իրար ենք տեսնում, մենք իրար համար կարող ենք օրհնություն լինել Փառք Աստծո սրա համար։ Եթե մեծագույն առաքյալը սրբազան Պողոս առաքյալն ասում էր հռոմեացիներին, նամակ էր գրում և ասում էր, կուզեի անձամբ ձեզ տեսնել, ոչ միայն նամակով ձեզ հետ հաղորդակցվել, այլ անձամբ տեսնել, ասում է ինչի համար, որպեսզի ասում է ձեզ հոգևոր շնոր փոխանցեն։ Պողոս առաքյալը լեցուն էր Աստծո շնորներով և իր հետ շփվողների հետ հաղորդակցողները Աստծո շնորներին հաղորդ են լինում, բայց Պողոս առաքյալը մի բան է ասում, ասում է, որպեսզի ես էլ ձեզ հետ մխիթարվեմ իմ և ձեր փոխադարձ հավատի միջոցով։ Ես մխիթարվել հարկավոր որոշ տեղեր մեր Աստվածաշունչում հայերեն չգիտեմ անընդհատ մխիթարվել ա գրած, ուրիշ տեղեր թարգմանում ա քաջալերվել, որովհետև մխիթարվելը լավ բան ա, քաջալերվելը ավելի լավ բան ա, ավելի, այսինքն Աստված օրհնի թե մեզ մխիթարություն, թե քաջալերանք շնորհի միմյանց հետ։ Եթե Պողոս առաքյալը կարիք ուներ իր եղբայրակից քրիստոնյաների հետ հաղորդակցվելու և իր հավատը քաջալերանքի, մխիթարանքի կարիք ուներ, առավել եվս որքան մենք։ Ուրեմն, մենք բոլորս էլ ինչ հոգևոր վիճակ են ունենանք, բոլորս էլ կարող ենք պարգության, տկարության, այնպիսի վիճակներ ունենալ, Սուրբ Հոգով լեցված սառնոսագիրները գրեմ են Տեր Աստվածին հոգին մարելու վրա է, չէ, բավականին սառնոսներ կա, երբ որ անցնում են նեղությունների, դժվարությունների միջոցով, և այս ժամանակ քաջալերանքի կարիք ենք մենք ասում, դրա համար Աստված եկեղեցին ստեղծեց, որ իր մարմինն է, որ մենք միաբաղվենք, որ մենք մեկ-մեկու քաջալերենք, մեկ-մեկու շինություն լինենք, մեկ-մեկու օգնենք, դա շատ կարևոր է, Փառք Աստծո, թող Աստված մեզ օգնի, որ այս երկու օրհնությունները, Տեր Իսուս Քրիստոսի շնոր, զորություն, նորոգություն, ամեն բաները ստանալու հետ մեկտեղ միմյանցից էլ ոգևոր քաջալերանք և օգնություն գտնենք միմյանց, Աստված մեզ օգնի, մենք լինենք այդպիսի մարդիկ, գիտեք, երբ որ ընտրեցին Բարնաբասին, որպես Պողոսին ուղեկից, Բարնաբասի անունը թարգմանվում է մխիթարող կամ քաջալերող մարդ, բառացիորեն մխիթարության կամ քաջալերանքի որդի։ Ուրեմն, ինչի համար եմ ասում, որ մենք մեկ-մեկու համար աղոթենք։ Այսօր մի քիչ այդպես շատ ցնծության կամ չգիտեմ հաղթանակի մասին շատ չպետի խոսենք, այլ պիտի խոսենք հոգևոր պարտության մասին և դրա պատճառների մասին։ Գուցե այդքան էլ հաճելի թեմա չի, բայց քննելը պետք է, Աստված ասում է, տեսնե որտեղից են գար հետ դարձել երկու առաջվա գործերն է, որովհետև եթե մենք գտնենք պատճառը, կգտնենք նաև բժշկությունը։ Երեք վարդան երկու հետ մենք մի բանի մասին ենք խոսում, օրինակ մենք որևէ տկարություն ունենք և աղոթում ենք, որ Աստված այս տկարությունը մեզնից վեր առնի, մենք ունենք դժվարություն, խնդրում ենք, որ Աստված այս դժվարությունը հեռացնի, երկար ժամանակ աղոթում ենք և կարծես, թե փոփոխություն չի լինի, և մենք ներս կրթվում ենք, մենք կարծես, թե սկսում ենք Աստծո հետ ընդդիմամարտության մեջ մտնել, մարտնչել, չենք կարողանում հասկանալ ինչ է տեղի ունենում, բայց Աստված միշտ մեր աղոթքերի պատասխանում է լավագույն ձևով,
Մենք երբեմն ենք ամենում ենք, որ Աստված մեզ ցավից ազատի, բայց Աստված հաճախ մեզ ցավից չի ազատում, միայն մի պատճառով, որ Աստված ուզում է մեզ ավելի մեծ նշանակ։ Ես աղոթք եի անում, ես որ երիտասարդ էի, նոր էի աշխարհել բավականին հոգևորության մեջ, նոր էի սկսել հավատալ Հիսուսին, զարմանալի բաներ եմ ունենում, աղոթում էի, բայց մարդիկ բուժվում էին, ես էի բուժվում։ Եվ հետո ժամանակ եկավ, ես տարիներ առաջ աղոթք էի անում, ասում եմ, Տեր Աստված, այս տկարությունը վերացրու, եւ հոգոխություն չէր լինում, այդ դիվանությունս չէր անցնում, եւ ես գլխին գա, կարծես Աստված ինձ հասկացրեց, որ եթե ինքը ինձ բուժի տվյալ ֆիզիկական տկարությունից, մի տարի հետո ես էլ ինձ հիվանդ եմ լինելու, որտեղ իմ կենցաղը ինձին ամուսնանում ադրան։ Աստված չի կամենում այդպիսի մակերեսային բաներ անի, Աստված կամենում պատճառը բժշկի։ Դրա համար, երբ որ անդամալություն այդ քաջայի այդ հավատով լսված այդ չորս ընկերները բերին Հիսուսի մոտ և այդ տանիքը կոտրեցին, իջնել, իջեցին անդամալություն Հիսուսի ոտքերի առաջ, Հիսուսը նայեց, պարզել, որ այդ մարդը կարիք ուներ, ես նրանք հավատով բերել էին, որ Հիսուսը իրեն ոտքի կանգնեց, բայց Հիսուսը ասաց, քո մեղքերը քեզ ներված են, մինչև որ իր հիվանդությունը կբուժեր, Հիսուսը արմատից ցանկացած բժշկություն անի, պատճառը ցանկացավ վերացնի չարիքի, և Աստված այսպես ամիշտ մեզ հետ գործեն, փառք Աստծո սրա համար, մենք հավատանք իրեն, վստահենք իրեն, և մեր ճշմարիտ աղոթքը այն է, երբ որ մենք վերջապես կարողանում ենք ճանաչել Աստծո կամքը, որն ա մեզ համար, և դրա համեմատ ենք խնդրեմ, երբ որ մեր և Աստծո սիրտը համաձայնության մեջ Աստված սկսում է զորության մեր մեջ գործել իր փառքը երևում է։ Եկեք մի ուրիշ բան հիշենք, այդ անհանգույցը, որը 38 տարուց ի վեր ընկած էր Երուսաղեմում, տաճարի մոտ և շատ ծանր էր վիճակը, մենք եթես կարծում ենք, մենք գիտեք, ֆիլմեր ենք նայեմ, ուրիշի դժբախություն ենք եթես, որպես կինո ենք տեսնում հաճախ, բայց մի պահ պատկերացնենք այդ մարդու վիճակը, շատ անտանելի է, այդպիսի վիճակը շատ ինչ էր կարող են ունենալ, 38 տարուց ի վեր անդամանույց ընկած, սա դեռ բավական չի, ասում են, մեկը չունեմ, որ օգնի, մեկը չունեմ, որ ինձ բարձրացնի և օգնի, գոնե այդ ավազանը մտնեմ, որ լվացվեն։ Եվ Հիսուս, երբ որ իրեն բժշկեց, անդամանույց ուրախացավ, վեր կացավ, ինչպես բոլորս ցատկոտել սկսեց քայլել, և Հիսուսը այդ ժամանակ հեռացել էր, որովհետև հրաշքի պատճառով լարում էր առաջացել, և փարիսեցիները փնտրում էին, թե ով է արդյոք շաբաթ օրը բժշկությունն արել, բայց Հիսուսը հետո գտնում է այս մարդու և մի հետաքրքիր բան է ասում, ասում է, ահա դու բժշկվեցիր, մեղք մի գործիր այսուհետ, որ քեզ ավելի վատ բան չպատահի։ Հիմա եկեք մեզ հարց, ինչը կարա ավելի վատ լինի 38 տարի անօգնական անդամալի վիճակից։ Դժոխք։ Եվ այն ինչը հանդիսացավ դժոխքի պատճառ, ցավոք ստացի այս մարդը չզսեց այս զգուշացումը և եկեղեցու ավանդությունն է ասում, Գրիգորն Արեկացին այս մարդին ասում, որ այս մարդը դարձավ Հիսուսին բռնողներից և սեթողներից մեկը, իր առողջությունը ահա թե ինչի համար օգտագործեց։ Եվ այսօր ես ուզում եմ, որ այսօրվային խոսքը ձեզ օգնի որոշակի խորհրդածություն անելու, որ գնաք տուն, այս օրերի մեջ դուք էլ մտածեք իր այս մասին աղոթեք, և մենք մեկտեղ կարողանանք գտնել ճանապարհը, գտնել դարմանը Աստծո ողորմությանը, այս դժվարությունների, այս խնդիրների, որը այսօր ուզում եմ շարադրել, և այս խնդիրներից ամենածանրը Պետրոս Առաքյալը մեզ ներկայացնում է իր կյանքի վերջում գրված ուղերձում։ Պետրոսը ասում է, որ շատ կարևոր է, մարդը իր կարևոր խոսքերը միշտ վերջում է ասում, և Պետրոս Առաքյալը, Քրիստոսի այս մեծ առաքյալը իր կյանքի վերջում ոգևոր այդ հասունության, երբ որ Աստծո փառքը պիտի ընկներ այդ շրջանում, արդեն ծերացած, ինքը գրում է այս վերջին որդորները, ինչպես անենք, որ ամուր մնանք, ինչպես անենք, որ հաստատում մնանք, ինչպես անենք, որպեսզի ձեր հավատը պահեք և ձեզ իր ավունը տրվի, լայնորեն իրավասություն տրվի, ազատ
մտնելու աստու հավիտենական կարևոր թակավորությունը եւ նաեւ նշացնում է Պետրոս Առաքյալ երկրորդ ուղերձ երկրորդ գլուխ 19-ից մինչև 22-ը 20-ից 22-ը քանի որ Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի գիտությամբ աշխարհի պղծություններից փախչելուց հետո դարձյալ նույն բաների մեջ խճճվելու ու դրանցից հաղթվելու դեպքում նրանց վախճանը առաջվանից վատ է լինելու, քանզի ավելի լավ կլիներ, եթե արդարության ճամփան ճանաչած չլինեին, քան ճանաչելուց հետո ետ դառնային այն սուրբ պատվիրաններից, որ ավանդված էր իրենց, սակայն նրանց պատահեց ճշմարիտ առակի համաձայն, շունը վերադառնում էին փսխածին, և խոզը, որին լվացել են վերստին, թավալվում է ցեղի մեջ. Այս առակը, որ գործած ականել, Պետրոս առաքյալը գործածում է և շատ լավ ունեմ, որովհետև երևում ենք մնացած խոսքեր այդքան չեմ հիշում, բայց այս առակը լավ եմ հիշում, ես սա մեզ միշտ հոգևոր զգուշացում ունի։ Շատ տիպիկ առակ է։ Հիմա մենք այսօր պիտի քննենք այս հարցը, դե ինչի համար Աստուծո օրհնությամբ, Աստուծո խոսքով իրօքնությամբ փորձենք հասկանալ, թե ինչի համար կարող է մարդը իր փրկությունը, Աստծո շնորը այդպես հեշտ բաց թողնել, ինչի համար մարդը կարող է կորցնել այն, ինչ որ Աստված իրեն սովել է, որպեսզի չմտածենք, թե պարզապես սա տեսական դատողություններ են, եկեք մեզ հաղթանք, մեզանից ում հետ Աստված հրաշքներ չի արել, ում է ծորություններ չի շնորհել, Աստված ում չի այցելել, երբ որ մենք երկրի վրա կապված է երկնքում ենք ապրել, այսպես մեր կյանքերը վերցրել են Աստծո օրհնության, ուրախության, մենք վերափոխվել ենք, բայց անցնում է ժամանակ, մենք կարծես թե այդ օրհնությունները չունեցողի նման ենք, Աստված այդքան լցնում է, և այսպես մենք նորից դատարկ ենք, կարծես թե ես այն տիկը լինեմ, որը պատրված է, և որի մեջ ինչքան էլ որ գինի լցնեմ, էլի չորանանամ, մեջը բան չունենամ, ի՞նչն է սրա պատճառը, և ինչու համար Ադամը և Եվան, որ ունեին ամեն օրհնություն, ի՞նչ ունեին, Աստծո ներկայությունը, աստվածային Աստծո հաղորդակցությունը, աստվածային կյանքը իրենց մեջ, սրբություն ունեին, ունեին, արդարություն ունեին, ունեին, ամեն բան ունեին, ամահ կյանք ունեին, և ես դեռ սկիզբն էր, որովհետև Աստված ավելի մեծ բաներ էր նախատեսել իրենց համար, եթե իր պատվիրանը պահեին այդ փոքր պատվիրանը, այդ պտուղը չուտելու և այդ տարիներով չէր, մեր հայրերն ասում են, որ գուցե ընդամենը մի 48 պիտի համբերին, չէ, և եթե այս պատվիրանը պահեին, այս պատվիրանը պահելով իրենք ավելի պիտի մոտեն այն Աստծուն, իր սերը ավելի պիտի վայելեն, քանի որ պատվիրանը սիրով պահելով ավելի պիտի սիրեին Աստծուն, Աստծուն ավելի պիտի ճանաչեին, ավելի պիտի մոտենային, և այսպես Աստված մի սքանչելի ապագա է պատրաստել իրենց համար, մի ծրագիր, որը խափանվեց այն պատճառով, որ Ադամ ու Եվան այդպես հեշտ բաց թողեց իրենց ծողունությունը։ Երբ որ ես այս օրերին նայում եմ մեր լրատվությունը և տեսնում եմ մերձավոր արևելքում կամ Չինաստանում, կամ Հյուսիսային Կորեայում կամ Աֆղանստանը մեզ վայրերը, քրիստոնյաները ուղղակի մահվան սպառնալիքի տակ են, և մանավանդ իսլամները, մուսուլմանները, եթե նրանք քրիստոնեություն են ընդունում, տանջամատ լինել է իրենց համար միանշանակ է, ապահովված, բայց այս մարդիկ դարձի են գալիս, այս մարդիկ այդ մահվան սպառնալիքի տակ չեն ուրանում Քրիստոսին, և այս 28 հրպտիները, որոնց գլխատեցին, չգիտեմ ովքեր տեսան այդ պատկերը, շատ ծանր էր, 21 կներեք, այս վերջում էլ են էլ մեկը երկրորդ պատկերը սպանենք, արդեն դրանց թիվն էր տարբեր, և զգպտի եկեղեցու ղեկավարը հետաքրքիր բան ասաց, ասաց, դուք տեսեք, նայել եք արդյոք դրանց դեմքերին, այդ մարդիկ գլխահատ, հուսահատված, իրենց դեմքերը այդպես այլայլված չէր սարսափից, աղոտ են անում, և աղոտ են անում, և ես դեմքերը այդպես Ստեփանոսի դեմքին էր նման, չէ, որ և հրպի եկեղեցին այսօր իրենց բարեխոսությունն են խնդրում, և Աստված թող բոլոր մարդ իրոցների նահատակների բարեխոսությունը
մեզ համար էլ լսի եւ մեզ համար էլ փոխանցենք, որպեսզի մենք էլ փոքր շատե հաստատվենք հավատի մեջ, երբ որ ես տեսնում եմ այս արդարությունը, այս տեսակրիստոնյաների միջև եւ իմ կյանքի միջև եւ երբեմն իմ շրջապատող քրիստոնյաների միջև, որ ոչ թե հալածանքի տակ, այլ ուղղակի այդպես հեշտությամբ կարող են աստուծոյնությունը փորձել, մենք զարմանում ենք, բայց Ադամի Եվայի այս բուն հարցը մեր մեջ լակը, մեր պես հեշտ կողմությունը կործնելը, կործնելը հեշտ է, ձերբերելը շատ դժվար, Ադամ ու Եվան ցավի տառապանքի մեջ ապրելով, իրենց զավակի մահը տեսնելով, այդ տառապանքը ճաշակելով, մինչև իրենց երկրավոր կյանքի ավարտը երկրավոր ապաշխարությամբ կարողացան վերադառնալ Աստծո շնորհիվ, որ այդպես հեշտ կործնին. Եվ այսօր մեր մտածելու նյութը է սա, ինչի համար մենք կարող ենք օրհնությունը կյանքը այդպես հեշտ կործնել, այդպես հեշտ, ինչի չենք մնում սրբության մեջ, ինչի չենք մնում Աստծո շնորհի մեջ, ինչի համար այսպես հեշտ կործնում դա, եւ հաջորդը, մի ուրիշ բան է, երևի հաճախ մեր եկեղեցին հաճախ անդրադարձում ես այն մարգարեության այս հատվածը, ասում է, ահա բարկացար ովքեր, որովհետև մենք մեղք գործեցինք եւ երկար ժամանակ այդ մեղքերի մեջ մնացինք, արդյոք պիտի փրկվենք։ Սրա մյուս կողմն է, որ մարդը սրբության մեջ չի մնում, բայց մեղքի մեջ է փոխանակ ապաշխարի երկար ժամանակ մնում։ Մի այդպիսի կիսա կատակ այսպիսի բան կա, արտահայտություն կա, մի անգամ հարց են գրել հերոստատեսությամբ, ինչ որ մետին, թե ինչ տարբերություն հայերի և հայաների միջև, սա իհարկե մեր ազգին որպես նախատին չնայեն, ոչ էլ այդպես ամբողջության պես վերաբերող բան, բայց հետարքիր բան է, եթե խորհրդածելու նյութը, ես մեկ պատասխան եմ ասել, որ ես որ հրեան եմ նման ցեխի մեջ, մտածում եմ, թե ինչպես շուտ դուրս գալ ցեխից, իսկ մենք որ ունենք ցեխի մեջ, մտածում եմ ոնց հարմարվենք եւ վիճակը, սա լավ բան չի, ապականության մեջ հարմարվելը, գուցե պատճառը մեր խորթային անցյալն է, որ մեզ սովորեցին հաշտվել մեղքի հետ, սպության հետ, կեղծավորության հետ, մի բան ասել, մի ուրիշ բան անել, չէ, աստիճանաբար այդպես վարժեցին, բայց այսօր մենք քրիստոնյաներս պիտի այս երկու բաների մասին մտածենք, մեղքի մեջ չհարմարվել, այլ մեղքից փախչել, ինչպես դուրս գալ, ինչպես չհարատևել ապականության մեջ, ինչպես կարա մարդը լավը զգա մահվան մեջ, չէ՞ որ մեղքը մահ առաջացնում, ինչպես կարա մարդը չարիքի մեջ լավը զգա, չէ՞ որ մեղքը մեր էությանը խորթ տանը, իրականը մարդիկ ասում են գիտեք, մեղքը մեզ հարազատ է, մենք չենք կարա մեղք չգործենք, մարդու էությունը, այդպես մարդու էությանը բնական է մեղք գործելը, բայց այդպես չի, օրինակ երբ որ մարդը սոված է եւ ջուր ախնանք, նորմալ ջուր, կամ հաց աղոտում, ինքը ինչ անել, կազդորում, չէ, ինչի, որտեղ սա այդ բնական իր օրգանիզմի հատուկ պահանջներն է։ Նույն ձևով, երբ որ մարդը իր ընտանիքը մի շրջապատում սեր ու խաղաղություն, հասկացողություն է գտնում, ինքը լավ ազգում է, իր առողջությունն էլ բարելավում, եւ հակառակը, երբ որ մարդը սիգարետ օգտագործում, թմրանյութ, չարաշահման խմիչքները, կամ երբ որ ինքը ապրում ատելությամբ, կրվով, բարկությամբ կամ լարում անում է, այս մարդիկ սկսում են քայքայվել, թե հոգեպես, թե ֆիզիկապես, ի՞նչ է նշանակում, մեղքը մեզ քայքայում այն պատճառով, որովհետև մեզ խորտ բան է, ինչպես որ քաղցկեղի բջիջը բնական չի, դրա համար մարդուն ոչնչացնում է, պարզ բան է, Սուրբ գրքի ճշմարտացության եւս մի վկայություն էր փորձառությունը, այսօր անգամ գիտնականներն են ասում, որ կրքերը, մեղքերը ոչ միայն մարդու հոգեբանական, նյութային համակարգի վրա, ֆիզիկականի վրա շատ ծանրազդեցություն են գործում, օրինակ շատ հիվանդություններ վախից, վախի ինչ ամենքա, չէ՞, եւ այսօր ուզում ենք խոսենք վախի մասին, ինչ բան է վախը, վախը վատն է, ինչ անեմ վախը, այսօր մենք բոլորս լավ գիտենք ինչ բան է վախը,
մեր այս ժողովուրդը ծոր վախի մեջ ապրում։ Մեր վախերը շատ են, որովհետև վտանգներն են շատ, այսօր մեր ազգի հետ կապված տարբեր կողմերից։ Եվ վախը մարդու կապումը, կապանքի անունը, մարդու ուժասպառն, դժվարացնում, կաթվածահարում մարդուն։ Եվ մատնում անգործության։ Վախը և հուսահատությունը իրար հետ կապված բաներին։ Եվ այսօր մենք մեր ազգը կարիք ունենք խաղաղության և հույսի, որպեսզի մենք նորոգվենք։ Մեր երկու հետ այսօր դրսում մի բանից ենք խոսում, հարավային Կորեայի մասին ամերիկացիները գնացել բավականին մեծականակ քրիստոնյաներ կան այդտեղ, բնակության մեծ մասը քրիստոնյա է, և կիրակի օրերը գնում են եկեղեցի, ինչպես են գնում, իրենց լավագույն շորերն են մաքրում, տոնախմբության նման ուրախությամբ, ինչպես սաղմոսները մաքրված, չէ՞, ուրախանում են, երբ ինձ ասում են կիրոջ տունը գնանք, ասում են ցնծության, տոնախմբով բազմության հետ, ուզում եմ գան, որ պատճառը մտնեմ, և կորեացիների պաշտամունքը առավոտյան սկսում է ժամը 6-ին։ Եվ այս ամերիկացիները ցնծվել էին, տեսնելով, որ կորեացիները իրենց երեխաների հետ 5-ից 10 պակաս եկել են պաշտամունքի, որպես միջազգային աղոթել և են նախապատրաստվել։ Առավոտյան 5-ից 10 պակաս, 6-ի փոխարեն։ Եվ այս ժողովուրդը հույս ունեցող, ես այս որ առաջ կարգում է աշխարհի գրքի հեղինակ, ասում է, սրանք արդյունավետ, պտրաբեր ժողովուրդ են, նկատմենի աշխարհի տեսակետից, իրենց որպես արդյունավետությունը, որպես ժողովուրդ։ Եվ իրենք հույս ունեն, նրա համար առավոտից վեր են դեմ ասում են, ինձ եվ իրենք այս բաներ ունեն, այսօր մեր ազգը սրա կարիք ունի։ Մեր Իջևանի և բաներից մեկը, որ բավականին տարիքով, այնքը տեսել է մի ուրիշ մարդու, Իջևանցու, որը շատ ծեր էր և որը փրկվել էր 15 տարեկանից հեռացպանությունից։ Եվ այս պապիկը ինչ ա պատմել իրեն, այս ծեր պապիկը, ինքը հիշում է, որ իր հայրը քահանա է եղել։ Եվ ինքը հիշում է, թե ինչ էր պատմել իր հայրը այդ քահանան։ Ասում է, երբ որ քահանան շրջվում էր ժողովրդին օրհնելու համար, տեսնում էր, մարդ չկա, ինքը մենակ ա պատահի ժամանակ կիրակի օրը։ Եվ ասում է, քահանան նաև հիշում է, որ թուրքերը մտնում էին եկեղեցի նայելու համար, ասում է, տեսնում էին, որ պես գլուխները թափտալով դիտարելով թողնում հեռանում էին։ Ճիշտ ինչպես Սաղմոսում ասում է, ձեր վրա գլուխ պիտի ուրեմն թափտանասեն և հեգնեն, չէ՞։ Եվ ճիշտ էս նույն բանը, այս վերջերս մենք գյուղերից մեկում, տես տեր, որ այդ պատարակ են կան, և քահանան շրջում էր, ասում է, խաղաղություն ամենեցում, մարդ չկար, որ այդ խաղաղությունը վերցներ։ Աստված իր խաղաղությունը տալիս է ընդունող չկա։ Աստված կյանք է տալիս, Հիսուս ասում է, իմ արյուն արյուն իմ կյանքը ձեզ են տալիս, այսօր ընդունող չկա։ Այսօր մենք չենք կարող մեր ժողովրդին մեղադրել, որովհետև ժողովրդի մեծ մասը անաստվածության միջոցով անցնելով մեր շրջանում շատերը չմկրտված աթեիստ անաստված մարդիկ են։ Սրանց պետք է ավետարանը հասնի, հույսը հասնի։ Մենք չենք կարող ասում չճանաչող մարդուն ստիպենք ասենք, արի պատարագի ներքու ժամ կամ գնի, իրենց պիտի Աստծո հույսը տանեն, բայց ինչ վերաբերվում է դարասկզբի մեր ժողովրդի հետ, մկրտված քրիստոնյա ժողովուրդ են եղել մեր ազգը, շատերը, և հենց այդ քրիստոնյաներն են դադարել եկեղեցի գնալուց, որովհետև կիրակի օր իրենք աշխատելիս են եղել, դադարել այսօր ավետքով կաշխատեն։ Եվ այսօր Աստված մեզ հանդիմանում է թե կորեացիների միջոցով, մեր երկարն ասաց առաջիները գրված, չէ, վերջիները պիտի լինեն, վերջիները առաջին, նկատի ունենք ժամանակը, երբ որ մենք ընդունել ենք քրիստոնյական հավատը, Հիսուսին ճանաչել, ազգովի ընդունել ենք, և նաև անաստվածները կարող են մեզ հանդիմանել։ Իմ հոր երկար այդպես բավականին ծեր մարդը, հասակը կարճ, և ինքը գնացել էր Չեչնիայից, որովհետև իր որդին այնտեղ է, և պատմում է, որ ինքը զբոսայգով անցնելիս ընդեղ էր Չեչնիայի տղեկը, բոլորը տենց բավականին ամրակազմ, գիտեք Չեչնիայի ուրիշ տիպի ժողովուրդ են, չէ՞, պես խեչ մեր ժողովուրդ չեն,
Ասում եմ երիտասարդները հայկերն նստած իրենց որ ես իրենց մոտով անցնում եմ իրանք ռոբի են խանգնում։ Ասում եմ մեծ մարդ անցնում ազերը սպիտակ, ես այսօր նայում եմ, սա իրականում առաջնություն է, որ սուրբ գրքում է գրված, ծերի պատվիր։ Այսօր մենք քրիստոնյա ազգ կոչվելով, այսօր ծերին կարող երիտասարդները ծառայել են, անհամար են, անպատվեն չէ, զարմանալի բան է, այսօր մենք այս բաները տեսնում ենք լրիվ ազգերի մեջ այսպիսի տարօրինակ բաներ։ Ես մի քիչ նորմալ սննդանոթեր եմ գնում մալականների, չգիտեմ, գիտեք մալականների մասին, կիմանաք, ով չգիտի, իրենք անընդհատ աչքի են ընկնում, չէ՞։ Մենք էլ ենք ամբողջ աշխարհում աչքի ունենք ցավոք սրտի հաճախ վատ բաներով, լավ բաներ ունենք, բայց իրենք լրիվ մալականներին ասենք, լրիվ կասեն, իրենք աշխատասեր են, իրենք շատ փոքրիկ են, շատ կազմակերպված են, համախմբված են։ Հիմա իմ ընկերոջ մայրը առևտուր ունեն, խանութ ունի փոքր, եւ ինքը գնում է տարբեր տեղերից ապրանք բերել, եւ պատմեց մի անգամ ինքը Վանաձորը գնալ, Վանաձորից հետ գալիս է մալականների գյուղի միջով անցնում մոտով, եւ մտածում է գնամ ստեղից նորմալ բան կանեմ, ստացած աջացած սննդամթերքը ոմանք են տալիս, եղել է նորմալ սննդամթերքը, եղել է մաքուր կաթկա, իմիջալով ես ձեզ թեմայի չվերաբերում, շատ եմ խնդրեմ, որ նաև ես հարցի համար աղոթքամի, հենց այդ յուղը ալպիական այդպիսի գեղեցիկ բնությունը չգիտեմ, տեսել եք թե չէ, ապասանանցի գալի ցնցվում են, պատմում են, որ ինչ որ անգլիայից թե որտեղից մեկը եկել է իրենց մոտ մնում, այդ չի ուզում գնալ տեղից, տնտեսություն ասպեցրած, նա դու չեք պատկերացնում, ես ինչ լավ տեղ եք ապրում։ Իմ աղջկա անգլերենի ուսուցչուհին, որ Սևամորթ այդ Ամերիկայից է, ապեկի գնա հիմա իր ժամանակ ավարտվել է Իջևանը ծառայության և պատմում է, որ ասում ամենաշատ է ես կարոտել եմ ձերս մաքուր սննդամթերքին, ասում է, դուք չեք պատկերացնում, թե ձեր բանջարեղենը ձեր մրգի ինչքան է համով։ Նաև այժմ ես առել եմ ձեր կոչում է օրգանիկ ֆուդ, այդ որ մաքուր սնում, նա ես պետք է գնամ ու դեռ չգիտես ինչ փողեր ծախսեմ, որպես ես սննդամթերք առնեմ։ Բայց հիմա մեր իշխանավորներից մեկը որոշել է հենց այդ գյուղի մոտ, որ այդպեսի մաքուր սնունդ են ապատրել, ոսկուհան բացի։ Եվ գիտեք, այդ հսկայական շերտ են կտրելու, այդ վերացնելու են, և այս մարդիկ ասում են, մեզ պետք չի տարբերություն, հայերի հաճախ հող են բաժանում, սրանց համոզում են, որ ստորագրեն, սրանք ամբողջ համայնքով հավաքվել ու դեմ են կանում, և ասում են, վրաժարվում ենք մենք։ Մեզ պետք չի ձեր տված փողերը, մենք ուզում ենք մեր քրտինքով աշխատեն և մաքուր մեր հալակ քրտինք, այսպես ասած, ու մաքուր սնունդը մեր ձեռքի վաստակում է։ Ես այսօր այրում եմ, նորից մեծ հանք կա, և այդ գիտեք լցում է կոչանբար կոչող այդպիսի մեծ տարատ, այդպիսի մեծ զարգարաձև բան կա, որտեղ թունակ թույները, որ այդ մետաղը, այդ նյութերը մշակելուց տոմանեմ, ատեղ ավեցում այդ ջուրը։ Բայց գիշերները, այս վերջում այդ մնապահպանները դրել են այդ կադրերը, գիշերները գաղտնի բացին և դեպետն են վեցնում։ Այդպես ջերքի նման, նայք այդ չրիգույնի սարսափելի անգամ գիշերը, որ նկարել էին։ Եվ ոչ մեկին պետք չէ, որտեղ մարդիկ փող են աշխատում, հսկայական գումարներ, հետո ինչ որ երեխաները այս վերջում թունավորվեցին հասարակ խմելու ջրից, հետո ինչ որ Ալավերդին երիտասարդ կանանց ստուգում են և իրանք այդ սեռական օրգանների վրա ներքին ուղուցքներ կան, տարբեր բաներ, այդ արյան պարունակ մեջ է, մետաղներ է, թունակի նկատների պարունակությունը շատ բարձրացել է, փոքր երեխեք առաջին են դուրել, մեծ սերունդը մեր, մեր սա աղոթքինը թա, որ մենք պիտի խնդրենք, և Աստված թող սա արմատից կտրի, ագահությունը, չարությունը։ Եվ ես մալականների մասին ինչի հիշեցի, ուրեմն կիսագնաց պատմությունը այդպես այս կինը, երբ որ ասում այդ գյուղի միջով, մտածում այդ մաքուր սննդից առնեմ ես մարդկանցից, էժանա որակովը, տիրակի օր արել եմ, մտնում է դրանց դուրը փակում, ասում է, ինձ ես ինչ բանից տվեք, ասում են, չէ, տիրակի է, մենք չենք կարա քեզ որևէ բան վաճառենք, ասում է, ձեզանից ինչ հատելեմ, ես փողը տալիս եմ վերցնեմ, մի քանի ժողովի է ձեզանից, չէ, գնա, մենք չենք վաճառենք, հաջորդ օրեն գա շատ սիրով, ես իմ այդ ծանոթ մալականին որ ասեցի, ասեց, «Նե՛տ», ասեց, «Ни в коем случае, ни продадут», ասեց, «Невозможно», անհնար,
իրենք այդ սկզբունքը չի խախտում։ Անհնար է։ Ինչ նա իրենց պահում, որ այդ բանը չանի։ Եվ ինքը 100 կիլոմետրից ավել մեքենան քշում է, մեքենան ճանապարհը, Վանաձորի ճամփեն չէ պատեն ճավերված, մեքենան փչացնեմ, վառանութա վառում։ Ինչքան է թանգանում, չէի ասում, բայց դեմ է եժան ծախում է, ինքը ավելի հարմար է գտնում, այդքան 110 կիլոմետր համարյա ճանապարհ պիտի գնա գա, բայց կիրակի օրը իրա տնից որ կախտես թե կմտածեին, հայները կմտածեր ես դուրս այդպես բացվեց ձեռից, բայց չտամ երկու բան եմ վենավ եմ բանան եմ նախ դեմ, թե ոնց որ ասում են։ Ինչն է պատճառը սիրելիներս, ես ուզում եմ աղոտ կանենք սրա համար և խնդրեք, որ Աստված մեզ ողորմություն ունի։ Նույն ձևով մենք Հայաստանը երկրաշարժի և պատերազմի է այս աղետների զարգված մեր երկիր, երբ որ մենք հույս չունենք, Աստված մեզ այցելեց 88-ից հետո, չէ՞, 88-ից հետո, Աստված մեր երկրին այցելեց, ես հիշում եմ այդ ժամանակ ժողովրդի մեջ համարա բոլորի մեջ ծարավ կար Աստծո համբեր, եթե այսօր Աստծո մասին խոսելիս տասնյակ մարդիկ կլինեն, որ կհարտաճառեին կամ պատվեն, տեսեք այսօր այդ հրատարակիչներն լիքը մտավորական ոչ չգիտես անտրամաբանական բաներ խոսող մարդիկ, որ առողջ դատողությունից հեռու բաներ են ասում, թե ինչն է մտավորական չեմ հասկանում, խոսում են հավատի դեմ, քրիստոնեության դեմ, ամեն սրբություններն են հայտնվում։ Եվ ով չի ալարել, ես ոչ կարա այս բաների դեմ խոսի, բայց այն ժամանակ ես հիշում եմ, ես որ մենք մարդկանց ավետարանից խոսում ենք, հատուկենտ մարդիկ էին, երբես զարմանալ էր, որ այդ մարդը կարար հայտնվել, հատուկենտ, բայց մեծ մասի սիրտը բաց էր, մարդիկ հետաքրքրվում էին, ոչ միայն աղքատներ, այլ հարուստները, հիվանդները, առողջները, լրիվ մեծ հետաքրքրություն կա, և զարմանալի բան է, մարդիկ փոխվում էին, և Աստված այցելությունը արավ մեր երկրի, և մեզ այդ վիճակից հանեց, մեզ նորոգեց, բայց մենք կորցրինք այդ օգնությունը, այս անձրևները, որ մեր վրա է կանողնության, մենք մտող չտվինք, և այս օգնությունը մեզ համար դատապարտություն եղավ։ Ես Գալստյան կիրակին այդպիսի բան էի մտածում, Հիսուս Քրիստոս ինչի համար էր եկել Իսրայել, ասում են, ես չեմ եկել, որ դուք, չեմ եկել ուրիշների համար, նախ և առաջ եկել եմ Իսրայելի կամ կորցրած ոչխարների համար, չէ՞, ասում են, չեմ եկել դատապարտելու, եկել եմ փրկելու, բայց զարմանալի բան է, որ հետո Երուսաղեմի վրա լացեց, Հիսուսը առաջին է փրկությունը վերել է հրեաների համար, բայց Հիսուսի առաջարկած փրկությունը մեծ մասի համար դատապարտություն է, օրհնությունը դատապարտություն է, որտեղ իրենց սրտերը կարծրացան, իրենք հակառակվեցին Աստծո ներգործ, Սուրբ Հոգու ներգործությանը։ Այսօր Աստված թող մեզ ողորմություն անի, որ այսքան բաները տեսնելուց և փորձառությունից հետո մենք բժշկվենք, նորոգվենք և տեսնենք, թե Աստված ինչ ճամփորդ է ուզում, որ մենք բժշկվենք։ Եթե մենք Աստծո կանքը եռանդով նվիրվածությամբ, ինչպես այս մարդի բանը սկզբունք է, Աստծո խոսքը ասեմ, չեմ խախտի, Աստված մեզ նորից կնորոգի, եթե մենք սկսենք Աստծո կանքը կատարել, Աստված մեզ կնորոգի, բա ոնց դառնանք Աստծո կանքը կատարելու։ Այսօր մտածում եմ, որ հարուստ մարդով է, այսօր հայերի համար ամենակարևոր բանը այսօր մեծ մասի համար հարստություն, չէ՞, հարստություն ունենանք, հարստություն, ես ամեն բան մեր հարստության պատճառով է, բայց Աստված ասում է, որ հոգի գրքան, հոգը այդքան տառապանքների մեջով անցնելուց հետո ասում է, որ իմ Աստության գինը ադամանքներից ավել է, որտեղ իմ Աստությունը կյանքի աղբյուր է, իմ Աստությունը նշանակում է Աստծո կանքը սիրով հարատևորեն կատարել գործնական կյանքի մեջ, ինչի մենք իմ Աստությունը այդպես մեզ համար դժվար է, որովհետև իմ Աստությունը սկսվում է Աստծո վախից, ես ուզում եմ մենակ ես մի բանով ավարտել, Աստծո վախ իմ Աստության սկիզբը Տիրոջ երկրն է, և այսօր ցավոք սրտի ես մասին չեմ խոսում, երբ որ ես Աստծո վախի մասին խոսում եմ, ես այդ պահին մի պատմություն պատմեցի, դուք եք անգամ ստացվի ես մասին խոսենք, ես պատմեցի Երիսայի պատմությունը, որը հրաշքներ արեց, որին գիտեին, որ Սուրբ Հոգով լցված մեկն է, Եղիա Մարգարեի աշակերտն է, իր հաջորդն է, և
Լրիվ գիտեի, բայց իրեն չէին հարգում, ով գիտի իրենց տներին ինչ էին խոսում Եվրիսայի մասին։ Երեխեքները լսել են և երեխային ծաղրում են։ Երբ որ բարձան մեր քաղաք, բեթել ասում են ճաղատ երեխ չէ, դի ծաղրում են իր ֆիզիկական թերության վրա և երեխան շարժվեց անիծեց, երեխ են կները կանիծեց դրանց և այդ արջերը դուրս եկան, այդ երեխին պատառեցին։ Երբ որ այս պատմությունը է, պատմում ենք, այս բաները չենք ասում, որ անգամ Աստծո մեղքը, չարիքը պատիժը կար ավելի նաև երեխաների վրա, ուր մնաց արդեն չափահաս մարդկանց վրա։ Երբ որ այս բաներից խոսում են մի քիչ այդպես, որ մենք չպիտի Աստծուն նայենք անդադար, միայն իր ներումն ու շնորհը ընդունենք և չմտածենք, որ Աստված սրբության փափաբով Աստված է լիքը ատում ամեն մեզ մասին, որ խոսում ենք, երկու մարդ պատահական միջևանի եկեղեցում ենք անցկացնում մեր հավաքը, եկել են երեխայուզում տարանին նստել էին, իրենք ինչ լսելուց հետո այդպես սարսափար դուրս են թռել եկեղեցուց, և մեր եղբայրը այդպես կանգնած էր դռանում, ասել են, «Ստեղ ուրիշ քրիստոնեական եկեղեցի չկա, իսկական քրիստոնեական եկեղեցի, որ սիրո բանի մասին խոսեք»։ Մենք այսպես խաբելով մարդկանց Աստված քեզ սիրում, Աստծո վախի մասին չխոսելով, այսպեսի սերունդ ենք դաստիարակել, մարդը հանգիստ կարող է գործել։ Սովոր առակած վերքեմ ասում է, ողորմությամբ ու անօրինությամբ է անօրինությունը, ողորմությամբ ու արդարությամբ է, որ անօրինությունը քավվում է։ Եվ մարդը չարությունից հեռանում է տիրոջ վախով։ Աստծո վախը մեզ հեռացնում է չարությունից, մեզ բժշկում է։ Երբ որ մենք խնդրենք Աստծո երկյուղը Աստված մեր ստեղծելու մեջ ամուր վերելու, ինչպես դու ներսես շնորհալինա, չէ՞ ասեմ, Քոստուր երկյուղը իմ հոգու մեջ բերվել, չէ՞, կամ դիրիմ զգայարանների, մեր հայրերի ավետներ մեծպես շատ կա։ Եթե մենք Աստծո սուրբ երկյուղ ունենանք, մենք իմաստություն կունենանք, մենք չարիքից հեռու կգնանք, ուրեմն ապաշխարությունը միայն մեղա Աստծով չէ, Աստծո վախով լցելով և հեռանալով չարիքից։ Եվ երկրորդը, Պողոս առաքյալը ասում է, որ եկեք սրբությունը կատարելագործենք Աստծո վախով, նաև սրբության մեջ աճելն է Աստծո վախով։ Եվ ուզում եմ վերջապես մի բան էլ կարդամ, Եսայի մարգարության 11-րդ գլուխ, սքանչելի օրհնություն կա, մենք հարության տոները տոնեցինք, ուրախացանք, որ Տեր Հիսուս Քրիստոս հարություն է առել և հաղթել է մահին, և շուտով համբարձումը կտոնենք և համբարձումից հետո հոգեգալուս հետաքրքիր բան է, Հիսուսը ինքը իր անձով փրկությունը գործեց, և ապա երկինք համբարձվեց, որպեսզի աղաքի Սուրբ Հոգի Աստծուն, որպեսզի իր հաղթանակին, իր կյանքին հաղորդակից դարձնի իր եկեղեցուն, իր մարմինը և իր եկեղեցուն, որպեսզի նույնը, ինչ այն հաղթանակը, այն կյանքը, որ Քրիստոսի մեջ է, գա ամեն անհատ հավատացյալի մեջ և եկեղեցու մեջ։ Սուրբ Հոգու գործը այս է հիմնական, որ մեր մեջ ներգործի, և մենք կարող ենք հարությունը տոնել, բայց եթե Սուրբ Հոգի Աստծուն հաղորդակից չենք, եթե իրեն տխմեցրել ենք, Հիսուսի հարությունը կմնա մի կողմ, մենք էլ մեր մեղքերի մեջ կշարունակենք։ Եվ այս վերջում մեր քույրերից մեկը ասեց, որոշ քրիստոնյաներ արհեստական ոգևորված են, արհեստական են, չափազանց ուրախ են, գիտեք ինչի, որովհետև Սուրբ Հոգով լցված մարդը մտածում են, որ պիտի ուրախ լինի, չէ, բայց մարդիկ կա շատ ուրախ են, բայց Սուրբ Հոգով չի լցված, չէ, ես ինչով եմ լցված, դրա համար ուրախ եմ ասում։ Եվ դրա համար ուզում եմ ես այդ 11-րդ գլխից կարդամ, մարգարեությունն է Քրիստոսի մասին, որ Հեսեի բնից մի գավազան պիտի դուրս գա և մի ճյուղ պիտի ընձուղի նրա արմատներից, և տիրոջ հոգին նրա վրա պիտի հանգչի, իմաստության ու հանճարի հոգին, խորհրդի ու զորության հոգին, գիտության և Աստծո վախի հոգին։ Ուրեմն, մարդը եթե լցված Սուրբ Հոգով ամենամեծ վկայությունն ունի, որ մարդը չարիքից հետաքրքրվի Աստծո վախի մեջ, սա շատ կարևոր բան է, և Աստծո վախը չունենալը ամենաշատ նախանգական, որ Աստծո հոգին մեր մեջ գործի։ Խնդրենք, որ մինչև հոգի գալուց և դրանից հետո է Սուրբ Հոգի Աստված մեր մեջ տիրոջ վախը նորոգի, մեր մեջ ներգործի, որպեսզի մենք կարողանանք մեր Տեր Աստծուն փառավորել
ոչ թե մեղքի մեջ մնալ, այլ Աստծո բախով չարությունից հեռանալ եւ սրբության մեջ կարողանալ աճել Տիրոջ երկրում, ինչպես մեր Տեր Աստված մեզ ուզում, որ ապրենք եւ իր անունը փառավորենք, որը եւ որդուն Եսուս Քրիստոսն ամեն։